Privet ժողովուրդ, մենք արդեն 7-րդ էպիզոդն ենք մենք նկարում ու հիշում եմ, որ առաջին ընց հաղորդումից հետո ուզում ենք Անիին նկարենք, որ անընդհատ չէր ստացվում ու հազիվ այսօր պետոր եկավ, ուրեմն ինչ ենք նկարելու, այսօրվա հիմնական թեման գիպսն է, երեխեքը գիպսից ինչ-որ շոր են սարքելու, ոչ մեկը չի պատկերացնում այդ ինչա բացի իրանցից. Նարինեն մեր ձախորդ փանոսն է, Նարինեն եկավ ստեղ, սաղ դզրտեց, տարբեր տենց ինչ կտորներ, ինչ ասես բերել էր, իսկ ինչ ես, ինչ ենք հակցնելու ունել տասա։ Այսօր հագուստի մասով շատ բան չկա անելու իրականում, հիմնականում դրի։ Բխս եք։ Ես իմ կաչել են եկել։ Գիպսից, քանի որ այսօր թեման տենց գիպսն է, նենց որ գիպսից հագուստ լինելու ինքը, տենց տեսնեք, շատ բան չեմ կարող ասել, ավելի շուտ պետք է նայել, տեսնել ինչ ենք ստանում, էլի։ Նենց որ նայ կտեսնես։ Յապ։ Բարև ձեզ, ձեր աղջկան տվեք մեզ։ Թեստ ենք անում սաունդը։ Պատրաստվում ենք, բայց իստում այսօր ավելի երկարագրի մտևելու։ Վերևի ռակուրսից նկարը, այսինքն ինքը համ, սենսերևը համ ասինք պատրետը լի մեր երկարը, դիացիր։ Ոնց ես։ Ձերշալի։ Դու սպասում էիր սենց բան, հա։ Սինցի պոնը։ Որ այս օրը կգա։ Հա, մեկը չենք հավատում արդեն։ Նայելով մնացած ձեր արած գործը, սպասում էի, որ ինչ-որ բան գլխիս գալու է։ Ո՞ր չէի փորձում մտածել, թե ինչ կոնկրետ։ Հա, բայց չէի սպասում, որ սինցի պոնա չէ գալու կոնկրետ։
գիպսով ենք աշխատել։ Գիպսովի բինտա։ Իրանցից առնում ես, ռոլոնով կտրտում ես, թթում ես ջրի մեջ ու հավաքում ես իրանից քո ուզած ֆորմա։ Այս փորձենք ԱՆԻ-ի գործը հիշտացրել ենք սա։ Փորձենք ԱՆԻ-ի վրա սենց տոպա, աբրազնի ինչ-որ բան հավաքենք։ Հուսով ենք ստացվել է։ Ուրեմն բացի RGB լույսերից օգտագործել ենք այսօր նաև ֆլեշ, ու ինչ ենք օգտագործում, որտեղ long exposure-ով եմ նկարում, ուրիշ տերի ասած են լղոզված ֆոտոներից ենք էլի անել, ու ֆլեշը ինչով է մեզ օգնելու, ինքը ավելի հստակեցնելու է այդ կադրերը, այսինքն ունենալու ենք այդ բոլոր լղոզված էֆեկտները, բայց մեր մոդելի դեմքը տենց չի լղոզվելու, ավելի հստակ կադր է մեզ տալու, ու նաև օգտագործել ենք տարբեր գույների gel filter-ներ, երևի կարծում դեղինից կսկսենք։ Սոր մեզ ստացվեց, որ մեր տրիգերը մեզ պատվածի ծարեց ու լրիվ էքսպերիմենտալ ենք ման նկարում, ես հույսում եմ, որ բլյոնկա չենք փչացնի։ Thank you.
արդեն ամառը վերջացրել ենք, որտեվ պլյոնկեն պրծնում է, միշտ այդ խնդիր ունենք։ Այսինքն մնացել է մի պլյոնկից մի պլյոնկի կեսը, ու մի հատ black and white ունենք նկարելու, ու վերջ։ Ես շատ հույս ունեմ, որ մեր ստացվել է։ Մնաց երկու կադր ու վերջ։ Կարծում թույն բաներ արեցինք։ Անին արդեն այն կարգի է հարմարվել կերպարին, որ ինչ է մա։ Ասպես նացիս տու Անին։ Այդը դեմ ենք գնացին։ Հա կարը։ Բավիշում ահավոր կայպը աշխատել մարդկանց հետ, ովքեր որ իրանց գործը սիրում են հերիք չի, մի հատ այդ պրոցեսից իրանք էլ են հաճույք ստանում, ոչ նա դրիվ ուրիշ տրամադրություն ու մտնելով է ստեղծվում աշխատանքային։ Աշխատանքային չէ, ստեղծագործական։ Իրականում իրոք ահավոր հավեսավոր ասած բան կա, որ ասած բանը արվում ու հենց այդա որ ոչ մի շահ չի հետապնդում այս պրոյեկտը, բացի նենց որ մարդիկ ստեղծագործան, ռեալիզացվեն ու ամեն անգամ կարողանան նոր բան անել, հա լու։ Ապրես որ եկար, լուսի։ Ես ասեցի լավ ասեցի։ Եկար։ Երեխեքը միակ բանը որ մոռացան ասեն, եթե մեր կոնտենտը հավանեցի, չմոռնաս մեր YouTube-յան ալիքին հետևես ու ապրես որ նայեցիր։